ձեզ մեղադրեց պետական դավաճան լինելու մեջ, նա ասաց, որ ԱԱԾ-ն դիմելու է հաղորդում ներկայացնելու քննչական կոմիտե, որ համապատասխան քրեական գործընթացները լինեն։ Պարոն Թևան, այդտեղ եկեք պետական դավաճան ասելով, ըստ իրավապահների կամ ըստ նրանց, ինչպես է դրսևորվել պետական դավաճանությունը ձեր կողմից, ինչի մասին է խոսքը ընդհանրապես գնում, ԱԱԾ-ից, քննչական կոմիտեից, ձեզ հետ կապվել են, չեն կապվել, ի վերջո, ձեզ հետ կապված է, հա, քրեական պրոցեսները լինելու, ինչ-որ բան ասել են, չեն ասել, ծանուցել են, եկել են ձեր հետևից, չեն եկել, չգիտեմ, և դուք ենթադրում եք, ձեզ կալանավորելու են, չեն կալանավորելու, և վերջին հարցը, ինչպես եք գնահատում, որ արձակուրդի մեջ գտնվող Փաշինյանը հանձնարարական է տալիս իրավապահներին, կարծես, այսպես, ազդակ տալով նաև դատարաններին, հա, որպեսզի ձեր վերաբերյալ վարույթներ լինեն, ձեզ բանտ նստեցնեն։ Շնորհակալություն։ Ես արդեն նշեցի, որ պետական դավաճանը Նիկոլ Փաշինյանն է։ Ինձ հետ կապված ոչնչից տեղյակ չեմ և չէի կարող տեղյակ լինել, որևէ հարց այդ թեմայով չի կարող լինել։ Ինքը ապօրինություն է արել հենց հանրահավաքի ժամանակ ցուցումներ տալով, բայց դա իր պարագայում նորություն չէ։ Մարդը դատարանները շրջափակում էր ապօրինաբար, ի դեպ դրա համար էլ է դատվելու, և նաև Սահմանադրական դատարանի վրա էր հարձակվել, դրա համար էլ է դատվելու։ Ինքը բազում հոդվածներ է շալակել ու այս դեպքում ինքը կարելի ասել գործում է սերիական մարդասպանի տրամաբանությամբ։ Այսինքն, քանի որ գիտի, որ արդեն վերջ, եթե ինքը իշխանությունից զրկվեց և չհասցրեց ճողոպրել, ինչպես որ տարբեր դեպքերում եղել է իր պարագայում, ինքը պետք է արդեն պատասխան տա Հայաստանի դատարանի առաջ։ Ինձ հետ կապված ես որևէ տեղեկատվություն չունեմ։ Ենթադրում եմ, որ ինչ-որ պրոցեսներ սկսելու են։ Երևի հիմա գործը կարում են, վերակարում են, մտածում են ինչ անեն, բայց այնքան սպիտակ թելերով է լինելու այդ ամեն ինչը, որ ուղղակի մարդիկ տեսնելու են, թե ինչպիսի հանցավոր և ճղճիմ իշխանության հետ գործ ունեն, որովհետև ինչ-ինչ, բայց ինձ նման մեղադրանք ներկայացնելը ես իրեն մարդկայնորեն չեմ ներելու։ Բացի իրավաքաղաքականից ես ասեմ, որ դա, ճիշտն ասած, իր պարագայում հակառակ իմաստով է աշխատելու, դա յուրօրինակ օրհնություն է, որ մեր քաղաքացիները տեսնեն, թե իրականում ով է ազգային պետական շահի տիրույթում կանգնած, իսկ ով է իրական պետական դավաճանը։ Թուրքիայի արտգործնախարարը ուղիղ տեքստով բացահայտ հայտարարում է, որ պաշտպանում է այս չարիքին։ Մակրոնը գալիս է և խայտառակ միջամտություն է իրականացնում Հայաստանի ներքին կյանքին, այդ դեպքում, երբ որ նույն Ֆրանսիայի ներսում ինքը բավական ցածր վարկանիշ ունի մեկ, և երկրորդը, դա ուղիղ միջամտություն է Հայաստանի ներքաղաքական կյանքին, որը մեր օրենսդրությամբ էլ է արգելված և նաև միջազգային պրակտիկայով ընդունված չէ, թեև այսօրվա Եվրամիության որոշ ղեկավարների վարքագիծը ցույց է տալիս, որ այդ առումով պետք չի զարմանալ։ Իրենք խայտառակ ձևով միջամտեցին Մոլդովայի ընտրություններին, ուզում էին միջամտել Բելառուսի ընտրություններին, Վրաստանում 2008-ին արեցին քայլեր, որով բերեցին նրան, որ Վրաստանն ու Ռուսաստանը մշտապես պրոբլեմներ ունենան և դառնան մանրադրամ։ Վրաստանի այսօրվա իշխանությունները չեն վարում Սաակաշվիլու քաղաքականություն, դրա համար քննադատության են ենթարկվում Եվրամիության այդ գլոբալիստական և հակաազգային իշխանությունների շրջանակների կողմից։ Վրաստանը խուսափեց մանրադրամային քաղաքականությունից, բայց Նիկոլ Փաշինյանը համաձայնել է դրան։ Ցավալին այն է, որ Արևմուտքի այդ շրջանակների ծրագիրը դա նշանակում է ուղիղ Թուրքիայի ազդեցության աճ Հայաստանում։ Ռազմաբազայի հեռացումից, Հայաստանի դաշնակիցների զրկվելուն հաջորդած այդ գործընթացներին հետևելու է թուրքական զորքերի ներխուժումը։ Թուրքիային ոչինչ չի խանգարել, որպեսզի ինքը մտնի Իրաք, մտնի Կիպրոս, մտնի Սիրիա, և հիմա ընդամենը մի փոքրիկ գործոն է մնացել, որ Հայաստանը չենթարկվի ասպատակության, դա ռուս-իրանական հաշվեկշռի արդյունքում է, որ մեր պետությունը դեռևս գոյություն ունի։ Շատերին թվում է, որ ՄԱԿ-ով ճանաչված Հայաստանի Հանրապետությունը ամեն դեպքում կմնա քարտեզի վրա, բայց այս իշխանության վարած քաղաքականության դեպքում մենք կարող ենք ունենալ մի վիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը արժանանա Արցախի ճակատագրին։ Կարող է անունը այդպես մնա, կամ կարող է փոխեն լկտիաբար Արևմտյան Ադրբեջան դնեն, բայց Նիկոլ Փաշինյանի ծրագիրը պետք է նայել իր անձնական պրիզմայի տեսանկյունից։ Ինքը իր կաշին է ուզում փրկել, ինքը հասկանում է, գիտի թե ինչ է արել եւ գիտի թե ինչ է ուզում անել։ Հիմա մտածում է կամ ես մինչեւ վերջ սերիական մարդասպանի տրամաբանությամբ պետք է գնամ ու զոհաբերեմ հիմա արդեն ամբողջ Հայաստանի Հանրապետությունը, ոնց որ Արցախը զոհաբերեց, եւ փրկեմ իմ կաշին, հետո կորոշի փախնել Անկարա, Բաքու, Փարիզ կամ Կանադա, ասենք, դա արդեն երկրորդական հարց է տվյալ դեպքում, ինքը այդ ուղղությամբ է գնում, այսինքն ինքը պետական դավաճանության բեռը շալակին կատարում է քայլեր, որոնք իրեն բերելու են մի վիճակի, երբ որ պարզ չի դառնալու, թե իր ճակատագիրը ինչպիսին է լինելու, բայց ինքը ուզում է փրկվի։ Ինքը ուզում է փրկվի, այն ինչ որ ձեռք է բերել, պահպանի, այսպես։ Մենք այդ պրիզմայով պետք է նայենք։ Ես շարունակեմ հարցազրույցը։